Կարելի ասել երևի մարդ չկա, որ հոգս չունենա։ Ամբողջ այս աշխարհը ինքը հոգսաշատ աշխարհ է ու անընդհատ մարդու համար խնդիրներ, պրոբլեմներ, դժվարություններ ու ստեղծում է ու մարդը, այո, շարունակաբար ծանրաբեռնված է տարբեր տեսակ հոգսերի բեռի տակ։ Միտք, մտածմունք, անհանգստություն, որ կարող է այդ հոգսերից առաջանալ վախ, տագնապ, անխաղաղություն, մարդու ուշք ու միտքը այդ հարցերն են, չի կարողանում կենտրոնանա ուրիշ բաների վրա, չի կարողանում կենտրոնանա Աստծո խոսքի վրա։ Մի խոսքով դրանք առաջանում են, այո, մարդու ապրելակերպից, կյանքից, կյանք հենց ոնցորասած շատ ժամանակ առաջաբերում այդպիսի բաներ, մարդը պիտի դրանց վրա մտածի և ասենք տեսնում ենք, որ այդ հոգսաշատ կյանքը կարող է մարդու համար վատ անդրադառնա նրա թե հոգևոր, թե ֆիզիկական վիճակի հետ կապված։ Հենց ֆիզիկական վիճակի հետ կապված մարդը ինքն էլ ազգում, աշխարհը գիտի, ասում է, չէ, շատ հիվանդություններ հենց այդ հոգսերի, հոգսաշատ կյանքից են առաջանում, երբ որ մարդը տալիս է, առնում է, անհանգստանում է, ներվատրյոգի մեջ, ասենց ասած, լարված է, գերլարված է, և շատ հիվանդությունների տերադառնում, այսպես կարելի ասել։ Անգամ շատ հաճախ տեսնում ես այդ հոգսերը այնքան են մեծանում, որ մարդու համար անլուծելի մի բան են դառնում և մարդը կարող է շատ վատ քայլի դիմի, անգամ իր կյանքի վրա ձեռք բարձրացնի։ Այո, դա կա։ Սուրբգիրքը նաև հոգևոր մարդու համար, ասենք, որ Աստված է պաշտում, Քրիստոս է պաշտում, օրինակ Մաթեոս 6-րդ գլխում այսպիսի բան է ասում, եթե հիշում եք, երկու տիրոջից ես կարող ծառայել Աստծուն և մամունային։ Եվ շարունակության մեջ ասում է, ուրեմն հոգս մի անեք, թե ինչ պիտի ուտենք, թե ինչ պիտի հագնենք և մնացած բաների համար։ Այսինքն ինչ է սա նշանակում, այդ հոգսի տակ մտնելը, ասենց կենտրոնանալը, դրանցով զբաղվելը պատճառ կարա դառնա, որ մարդը իր ծառայության օբյեկտը, ասենց ասեմ, փոխի, երբ որ ինքը Աստուն էր ծառայում, սկսի արդեն հոգսերին ծառայել և մամունային ծառայել։ Ու տեսնում ես, էդի որ Սուրբգիրքը ասում է, կյանքի խոսքեր են, ուղղակի են, ծոթից վերցած չեն, դեռ մեզ մարդը մեկ էլ մտել է հոգսերի մեջ, էլ մոռացել է Աստուն նորմալ ժամանակ տալը, աղոթելը, տիրոջը նվիրվելը, ծառայելը, տիրոջը երկրպակելը, մոռացել է, հենց մատեր արանքով, միմի ջայլոց, ավելցուկից եթե կմնա, կամ էլ չի մնա, ամբողջությամբ իր հոգսերով է, որտեղ էլ որ նստի հելնի խոսեն, որ ասում է, բերանը սրտի լիությունից է խոսում, իր հոգսից է խոսում, իր այս սրանից, այս դարդից, այն ցավից, այս խնդրից, այս անհանգստությունից, չի կարում, հենց ասես լցված չի Աստծո բանով, բերով, հոգսով, որպեսզի հենց Աստծուց և Աստծուն ծառայություն անի։ Այսինքն տեսնում ես, որ այո, ինքը ծառայում է, բայց արդեն իր հոգսին։ Դրա համար Տերը, երբ որ հարցը գալիս է հոգսին, ասում է, հոգս մի անեք, և վերևում էլ զգուշացնում է, չես կարող երկու տիրոջը ծառայել, համ հոգսով ապրել, այդպիսի կյանքով ապրել, համ էլ նորմալ աստվածապաշտություն, Աստծուն ծառայություն ունենաս, որպես Աստծո, չես կարող անհնարին, կամ ասում է, վճռական sense դրված է այդ բանը։ Այսինքն տեսնում ենք շատ, այո, բանը վնասակար մի հատ կյանքի է, որ կարող է մարդու և ֆիզիկական, և առողջական, և նաև, ասենք, հոգևոր վիճակի վրա էապես և բացասաբար ազդի։ Եվ տեսնում ենք Աստծո փրկությունը, կարելի ասել Աստված մեզ փրկում է, ազատում է նաև այդ կյանքից։ Շատ բաներից է Աստված փրկում, մեր Տեր Իսուս Քրիստոսի խաչի գործով, բայց նաև դրանից է ազատում։ Եվ ազատման ճանապարհը սա է, նա Աստված մեզ Քրիստոս Հիսուսին է միացնում, մեկացնում խաչի գործով, որ մենք ընդունելով նրան, ընդունելով նրա տիրությունը, իշխանությունն ու փրկությունը, այլևս մենակ չգտնվենք, այլ որպիսի մենք մեկացած լինենք Քրիստոսի հետ։ Մեր կյանքը մեկության մեջ անցնի, ես և Տերը, և ոչ թե ես մենակ, ես և Տերը։ Շատերը այդ հոգսերի մեջ երանի են տալիս, որ ասենք, լինի մեկը, որ իրան ծոգնի, լինի մեկը, որ իրա կողքին կանգնի, իրա հետ բերկերի, հոգս քաշի, հոգս լուծի, երանի են տալիս, այդ մենակությունը շատ դժվար բան է։ Բայց փառք Հիսուսին, փառք Աստուն, նա տնես գործ անում, որ այլևս մենք մենակ չենք լինում, մեր բոլոր հարցերի մեջ և հենց հոգսերի մեջ էլ։ Իմ հոգսը դառնում է իր հոգսը, տիրոջ հոգսը, տիրոջ հոգսն էլ դառնում է իմ հոգսը, այսպես ասեմ,
հենց մեկություն դարավ, կյանքով մեկություն, անգամ տեղեր կա, իրավիճակներ կա, զգում ես, որ հենց այդպես էլ կա, ներ նկարագրվում ա Սուրբ գրքում, օրինակ, ասենք, Տերը խոսես, թե ինչպես պիտի լինի դատաստանի ժամանակումը, որ Աստծո որդին պիտի գա, փառածաթոռին պիտի նստի, և ազգերը պիտի կանգնեն, ոմանք նրա աջ կողմը, ոմանց պիտի կանգնեցնի, չէ, ձախ կողմը, ոմանց պիտի ասի, եկեք իմ հոր օրհնվածներ, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված օրհնությունը, և պատճառը պիտի ասի, սոված էի, ծարավ էի, բանտում էի, նեղության դժվարության մեջ է, եկաք այցելեցիք, օգնեցիք, ասենք, տվեցիք կարիքը, պիտի ասեն, երբ Տեր արեցիք, ասեց, ինձ իմ անունով մեկին արեցիք, ինձ արեցիք, այսինքն, Տերը ոնց որ, սենց ասաց, մեր հետ միասին այդ դժվարության մեջ, և մեր հետ միասին այդ հոգսի մեջ, և երբ որ մեկը մի բանի մեջ սենց օգնեց, ձեր մեկնեց, ոչ թե քեզ արեց, այն ոնց որ տիրոջ հոգսը օգացվեց, ոչ թե միայն քո հոգսը օգացվեց, տիրոջ հոգսը օգացվեց, ասեց, նրան արեցիք, ինձ արեցիք, մեկ ուրիշ մյուսներն էլ ասում ա, նրանց չարեցիք, ինչ չարեցիք, այսպես է, այո, Տերը իր ժողովրդի հետ է, մեկ է, կյանքով մեկ ենք դարել փառք Աստծո սրա համար, և տեսնում ենք խրատել, առաջնորդություն, որ համարձակություն ա տալիս, որ մարդը, այո, կարողանա այս քայլերը անի և հոգսից ազատվի, շատ ենք կարդացել, բայց ես մի փոքր պիտի մի կողմի վրա ուշադրություն դարձնեմ, այս համար առաջի Պետրոս 5-ի 7-րդ խոսքը, որ ասում է, ձեր բոլոր հոգսերը նրա, վերևում խոսում է Տիրոջ մասին, Աստծո մասին, նրա վրա գցեցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար, այո, սպաստ, որ Աստված մեզ մղում է, որպիսի մենք համարձակ լինենք այս հարցում, մեր հոգսերը Աստուն հանձնենք, դառնա Աստծո հոգսը, պատճառը սա է, Աստված քեզ հետ մեկացած է հոգսի մեջ, նա անուշադիր չի, անտարբեր չի, նրա աչքից վրիպված չես, կամ նա իր ուշադրությունը ուրիշ բաների վրա չի սևեռը և չի նկատում քո հետ ինչ ա կատարվում, ինչ խնդիրներ կա, ինչ հոգսեր կա, նա ասում ա, հոգս է անում քեզ համար, երանի քեզ, ով մարդ, որ քո համար Աստված հոգս է անում, հզորը մեծը, սիրողը, հավատարիմը հոգս է անում, բայց այստեղ կամ ուրիշ տեղ էլ այդպիսի բան կա, կարող եք կարդալ, ես չեմ կարդալ, Սաղմոս 55:22-ում ասում ա, նորից քո հոգսը գցիր Աստծո վրա, և Աստված քո համար հոգս է անում, և չի թողնի, որ արդարը իր տեղի շարժվի, այսինքն բոլոր դեպքերում տեսնենք նույն պատվերը, որ մենք այսպես վարվենք, բայց բնական ա, այստեղ խնդիրը կարա ինչում կայանա, մարդու հոգսը հանձնելու մեջ, որ մա, տեսեք, Աստծո պատրաստակամությունը, Աստծո հավատարմությունը, Քրիստոսի սերը, որ քեզ հետ մեկացել է, և նա անտարբեր չի, ուզում ա քեզ հետ քո բեռը կրի, քո հոգսը վերցնի, և քեզ օգնի, որպեսզի դու այդ հոգսաշատ կյանքից ազատվես, խաղաղություն ունենաս, նորմալ աստվածապաշտություն, նա այդ կողմից, ասենց ասած, երաշխավորում ա, բայց մեր կողմից ինչ պետք է անել, որ հենց սրա մեջ է, այսինքն Աստված երբեք չի թերանում իր վրա վերցված պատասխանատվության մեջ, մարդը կարող է թերանալ և խնդիրը չլուծվի, հոգսը հոգսել մնա, այսպես ասեմ, հարցս է, որ ասում է, ձեր բոլոր հոգսերը նրա վրա գցեք, կամ նրան հանձնեք, այո, այս բանն ա, մարդը պիտի կարողանա հանձնել իր հոգսը, շատ հաճախ հենց այս ա խնդիրը, որ մարդը չի կարողանում հանձնել, չի հանձնում իր հոգսը, ունի հոգս, անգամ բերում ա Աստծո առաջին, բայց չի հանձնում, ոնց է դա երևում, ասենք պատկերավոր անենք, շատ հաճախ մարդը խոսում ա տիրոջ հետ, իր հոգսից, իր խնդրից, դժվարությունից, այսինքն աղոթք է անում, ներկայացնում է տիրոջը, անգամ խնդրում է, որ Տերը օգնի, բայց նորից հոգսը շալակում հետ ա տանում, ոնց որ մի պատկերավոր ասենք, մի այդ հոգսը մի բեռա պայուսակ է, գուցե սենց ուսապարկա, մեջը ծանր-ծանր բաներ, մարդը կնքված ա, ճնշված ա դրատակ, բերում ա Աստծո առաջին, Քրիստոսի առաջին, բացում ա այդ ուսապարկը, հաթաթ հանում ա այդ ամբողջ ծանրություններ, բեռ պատճառող բաները ցույց ա տալիս տիրոջը, հետո նորից փակում ա, գցում ա իր ուսն ու գնում ա հետ, հաճախ մենք սենց ենք անում, չենք հանձնում Աստծուն, գիտեք ինչից ա երեն, վերջապես սենց ասեմ, ֆիզիկական ասեմ, եթե դրանք բեռ ունես, եկել ես մեկին տաս, երբ որ տվեցիր հետ, գնացիր, այդ բեռը ելքեր ուսերին չի, դու էապես տեսնում ես, որ թեթևացել ես, ծանրության տակ կնքված, ասած
բանարյաս չես քայլում, այլ բեռը չկա քո ուսերին, էլ չկա այդ բեռը, փաստը, չէ, եթե ֆիզիկական մեկին հանձնեցիր։ Նմանապես մեր կյանքում, հետաքրքիր է, օրինակ, երբ որ Ֆիլիպեցի ստղտում Պողոս առաքյալը խրատ է տալիս, առաջնորդում է, որ հանձնեք ձեր բեռը, հոգսը, աղոթքով հանձնեք Աստծուն։ Հետո ցույց է տալիս, թե երբ որ դուք հանձնում եք, ասենց ասած, մինչև այդ եղած վիճակը ոնց է ձեզ մոտ փոխվում նաև։ Այսինքն, երբ որ կար բան, մտածմունք, անհանգստություն, գուցե տեղ կար տագնապեր, վախեր, միտքը անդադ փախնում էր, չէր կարում հավաքույթ լսեր եւ այլը, որովհետեւ ամբողջությամբ դրա վրա էր կենտրոնացված, երբ որ հոգսը հանձնում ես, դրանից ազատվում ես։ Եվ Ֆիլիպեցի ստղտում այսպիսի բան է ասում, կուզեմ հիշեցնել ձեզ համար, 4-րդ գլուխ 4-ից 7 համարներ այս հատվածը հիշեցնեմ, ասում է, ուրախ եղեք Տերումը ամեն ժամանակ դարձյալ ասում եմ ձեզ ուրախ եղեք, ուրեմն երբ որ ասում է ամեն ժամանակ եւ շարունակության մեջ, ձեր հեզությունը թող հայտնի լինի ամեն մարդկանց, Տերը մոտ է, ոչինչ հոգս մի անեք, այլ ամեն բանում աղոթքով եւ աղաչանքով եւ գոյությունով ձեր խնդրվածները թող հայտնի լինի Աստծուն, եւ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, կպահպանի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսում։ Տեսում եք, մարդու, ասենք, բանը, ասենք, հոգս հանձնելը, ինչպես է նաև, ինչպես է արտահայտվում, երևում իր ապրումների մեջ, իր մտքերի մտածմունքների մեջ, իր էության մեջ։ Ստեղ տարբեր բաներ ասեց, երբ որ մարդը հանձնում է իր հոգսը, անպայման, ասենց ասած, ուրախություն է գալի, անպայման խաղաղություն է լինում, անպայման, ասենց ասած, հանգիստ ու ասենց ասած բան անում, ասենց չխառնվելու, այլ խաղ հանգիստ վիճակի է գալիս, այսինքն ինքը կարողանում է վստահել այս բանում, հանձնված է, տիրոջ Տերը ընդունեց, տիրոջ բեռն է, տիրոջ ուսերի վրա է, Տերը զբաղվում է դրանով։ Հարցը ես չի, որ դու այդ հոգովում, ասենք, դու ընդհանրապես գործուն ես այդ բանի մեջ, չէ, բայց դա քո համար հոգս չի, հարցը սա է, այդ ծանրությունը, մտածմունքը, անհանգստությունը չի, խաղես, որովհետև գիտես ում ձեռքերի մեջ հանձնվածը և ով ազբաղում, բայց անենց չի, որ Աստված ամեն բան քո փոխարեն պիտի անի, չէ, շատ բաներ կա, այո, դու գնում ես, որովհետև այսպես է մեր կյանքում, ես և Տերս, դու քո քայլերի մեջ ես գնում, բայց ես վստահությունով և բարի հույսով, որ Աստված է այս հոգսի Տերը և նա կհոգա, ես իմ մասնակցությունը կունենամ, Աստված իր հոգսը կհոգա։ Այսինքն էլ են անհանգստությունը, խառնվելը, տագնապը չկա, ասմա, և Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեզ կպահի, ձեր սրտերը կպահի, ձեր սրտերն ու մտքերը կպահի Քրիստոս Հիսուսումը։ Երբ որ աղոթք արվում, հանձնվում է, և էլի քո խաղաղությունը չկա, էլի քո մտքերը տիրոջ հետ չեն, տիրոջ մեջ չեն, էլի ուշկուտ միտքդ քո հոգսն է, ուրեմն դու բերեցիր ու հետ տարար, չտվեցիր տիրոջը, չհանձնեցիր, եթե չհանձնեցիր, Տերը չի կարող, չի զբաղվելու այդ հոգսով, լայ մացեք, ուզում է զբաղվել, պատրաստակամ է, նա քո հետ կյանք է կիսում, նա քո հետ հոգս ու բեռ է նաև կիսում, այո, քո հոգսը վերցնի, բայց քանի որ չհանձնեցիր, չի բան անելու, վերջապես ամեն ինչ իրավունքով է տիրոջ մոտ, հավատքով, իրավունքով, այո, մենք պետք է քննենք, արեցինք թե չէ, հանձնեցինք թե չէ, իհարկե դա գալիս է Աստծո ճանաչողությունից էլ, հետաքրքիր է, Եսայ մարգարեության 53-րդ, կամ լավ, մինչև այդ մի բան հիշեցնեմ, հետաքրքիր մի դեպք, որ կատարվեց, հին ասենք կտակարանում է նկարագրված, երկրորդ մնացորդած 20-րդ գլուխ 1-ից 25 խոսքերը, հատվածը խոսում են մասին, որ Հովսեփյանը թագավոր էր Հուդայի վրա, և ասենք շատ հարցերում ուղիղ էր Աստծո առաջին տիրոջ հետ, և ասում եմ ազգեր եկան, կներեք, Ամոնի և Մովաբի որդիները էլի ոմանց հետ միաբանվելով և Հուդայի վրա եկան պատերազմելու։ Եվ մեծ էր բազմությունը, մեծ էր բանակը, զորքը, և իրանք տագնապեցին, անհանգստացան, վախեցան, և ազգովի, ասենց ասած, ժողովրդով հավաքվեցին տիրոջ առաջին, և հոգս բերեցին, իրենց հոգսը հայտնեցին տիրոջը, աղոթք արին, ասեցին, ներկայացրեցին, որ այսպես, այսպես մեծ բանակ է մեր վրա եկել,
մենք չենք կարող նրան քո ասած քո տված երկրից տարածքից բաժնից են ուզում մեզ զրկել, որովհետև Տերն էր հաստատել երկրի մեջ այդ ժողովրդին մեզ օգնիր։ Եվ Տիրոջից մարգարեի միջոցով պատասխան եկավ, որ ձերը չի լինելու պատերազմը, իմն է լինելու։ Եվ հետաքրքիր է, որ նրանք արդեն պատերազմի ելքի համար անհանգստություն չունեին։ Երբ որ առավոտը հելան, նրանք փառաբանողների, սենց ասած, մի հատ խումբ դրեցին այդ ժողովրդի առջևից, եւ երբ որ ասում է, հենց սկսեցին այդ խումբը մեծ ձայնով փառավորել Աստծուն, փառաբանել Աստծուն, Աստված ասում է, մի բան արեց, որ այդ զորքը ինքը իրար մեջ հելավ սկսեցին իրար կոտորել, եւ ոչ միայն վերջի մարդ իրար կոտորեցին։ Եվ ամեն ինչ թողնել, ասենք, ամբողջ այդ ավարը մնաց, ասում է, երեք օր տանում են այդ ավարը, եւ այդ դաշտը եւ չէր վերջանում, այդ դաշտն էլ կոչվեց օրհնաբանության դաշտ։ Այսինքն, տեսնում ես, իրոք ճիշտ է, այդտեղ մարդը կարա մտածի, դե Աստուծո հատուկ հայտնությունով մարգարեով պատասխան եղավ, բայց միթե այդ մարգարեական հայտնությունից ավելի մեծ հայտնություն չի Սուրբ գրքի խոսքը, ավելի մեծ հայտնությունը, որտեղ մարգարեական հայտնություններն էլ քննվում են Սուրբ գրքով, համապատասխանեց Աստուծե ընդունվում է, չհամապատասխանեց մերժում, այսինքն վերջնական ավելի բարձր կարգի խոսքը դա Սուրբ գրքի խոսքն է, մարգարություններն էլ դրանցով քննվում, մերժում կամ ընդունվում են։ Ինչ եմ ուզում ասեմ, Տերը բազմաթիվ այո խոսքեր ու խոստումներ է մեզ տվել, դա ավելի մեծ կարգի վկայությունն է, քան ասեմ, մի մարգարե բարձրանալով ասի, գիտես ինչ Աստված ասում է, այսպես եմ անելու քեզ համար, սա ավելի մեծ կարգի խոսք է, Տերը օրհնի, որ մենք հավատանք։ Եվ Եսայի 53-րդ գլխում այսպիսի մի խրատ է տալիս Տերը իր մարգարեով, որ ասում է 50-ի 10-ում ասում է, ով կա ձեզանում Տերիցը վախեցող, նրա ծառայի ձայնի լսող, որ գնում է խավարում և ճառագայթ չունի, թող նա ապավինի Տիրոջ անվանը և իրեն գցի իր Աստծո վրա։ Խոսում եմ մի վիճակի մասին, մարդիկ, որոնք Տիրոջից վախենում են, նրա ծառայի ձայնին ասում է լսում են, բայց ասում է խավարի մեջ են գնում ու ճառագայթ չունեն, այսինքն մի հատ լույսի նշուլ չկա, այդպիսի վիճակ է ծանր, ասում է, այդպիսիները թող ապավինեն Տիրոջ անունին և իրեն գցեն իր Աստծո վրա։ Այսինքն Տիրոջ անունին ապավինելը արդեն սրա մեջ բան է գալիս, հենց ասած նրանց մոտ կլինի, ովքեր այդ Տիրոջ անունը ճանաչում են, ճանաչում են ով է Տերը, ինչպիսին է Տերը, համոզված են դրա մեջ, ուղղակի ոչ թե ականջով լսել են, հավատացած են, համոզված են, գիտեն այսպիսին է Տերը, հավատարիմ, սիրող, ամենակարող, փրկող եւ այլ եւ այլ, Տիրոջ անունին ապավինել, այսինքն այդ իրավիճակի մեջ ինչ անունով Տերը պիտի ճանաչես, որ այդ անունի համապատասխանել գործը քո կյանքում իրականացնի։ Այսինքն, սենց որ ասում ենք հանձնեք, հանձնեք, ճանաչողություն, ճանաչող մարդն է, որ կարող է հանձնել, կարող է իր անձն էլ հանձնել, ոչ միայն իր հոգսը, իր անձը, կյանքը ամբողջությամբ հանձնել Աստծո ձեռքերի մեջ եւ վստալիներ, որ Աստված պահում է իրան եւ կտանի այնտեղ կամ կառաջնորդի կանե այն բաները, որ հենց իր համար բարի է, ճանաչող մարդն է։ Դրա համար Տերը օրհնի, որ մենք ճանաչենք Տիրոջը, որքան ճանաչենք, այնքան ավելի հեշտ կարող ենք մեր հոգսը հանձնել, որտեղ ճանաչում ենք նրան, ով մեր հոգսը վերցնում է, ով այս խոսքերը խոսել է, որ կարդում ենք։ Եվ ասենք, նաև Տերը այսպիսի մի խրատ էլ, խորհուրդ էլ տվեց, հիշում եք Մաթեոս 11-րդ գլուխ 28-ից 30 խոսքերում, երբ որ կանչում էր, ասեց, եկեք ինձ մոտ, չէ, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, վաստակածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ, ձեր վրա առեք իմ լուծը, ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր անձրի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է և իմ բեռը թեթև։ Այսինքն Տերը մեկացել է այո մեր հետ, ինչպես ասեցինք հոգսի մեջ էլ, մենք էլ Տիրոջ հետ, բեռի մեջ։ Ինչ ասում, բեռնավորված ես, հոգնած ես, ոնց որ ասած ճնշված ես այդ բեռի տակ, արի ես հանգիստ կտամ, արի ես կվերցնեմ այդ բեռդ, այդ հոգսերին լուծում կտամ,
Իմ վրա կվերցնեմ, ես կպատասխանեմ, ես հոգսը կքաշեմ։ Բայց նաև այսպեսի բան ասում, դու էլ պիտի իմ բեռը վերցնես, դու էլ իմ հոգսը պիտի վերցնես, բայց ասում է, այդ իմ բեռը քո բեռի նման չի, տիրոջ բեռը թեթև է, տիրոջ բեռը ոչ միայն թեթև է, քաղցր է, հաճելի է։ Պողոսը մի տեղ ասում է, աստվածապաշտությունը ոչ միայն ամենամեծ շահավաճառությունն է, ամենամեծ շահը իր մեջ ունի, այլ նաև հաճելի է, այսինքն տիրոջը ծառայելը, տիրոջ հոգսերը վերցնելը, տիրոջ ասենք ասած ծրագրերը քո սրտում լինել, քո անհանգստությունը կամ մտածմունքը տիրոջ ծրագրերի հետ կապված լինել, սա քաղցր բան է։ Այն աշխարհի մեջ եղած բեռ վերցնելու դե դառնությունը ծանրությունը վնասակար բանը չի։ Եվ Տերը էս ասում, որ եթե ուզում ես բան անես, ազատ լինես քո բեռներից, պետք է նաև էս անես, դու թոթափես քո բեռը տաս ինձ, իմս վերցնես քեզ վրա։ Իսկ մենք պետք է մտածենք ոչ միայն ուղակի հանձնենք տիրոջը, այլ էսա, ծառայենք տիրոջը նաև, ոչ թե հոգսով ապրենք, էս հարցը, այն հարցը, այն հարցը, այն հարցը, դեռ մեզ հոգսերի համար էս ապրել, բայց երբ որ հոգսը հանձնում ես տիրոջը, տիրոջ համար էս ապրում, էս անես տիրոջ համար, այն անես, էս դեռ մեզ էս կա, որ պիտի տիրոջը ոնց որ հետաքրքրում է, անհրաժեշտ է, որ կատարի, դրա մեջ ես գնում և այլը, դու սենց կարելի ասել տիրոջ բեռն ես վերցնում և քաղցր բեռի տակ ես, և կարողանում ես նաև չմտնել են ծանր բեռերի տակ նաև։ Եվ նույն բանը ասես Մաթեոս 6-ում, որ ես հիշեցրեցի, Տերը ասում էր, նախ երկինքի արքայությունը արդարությունը, չէ՞, խնդրեցեք, և մնացածը ձեզ կտրվի, այսինքն տեսնում ես հոգսի տակ չմտնելու ես աշխարհի հոգսերի բեռով, ասենք չապրելու համար, դու տիրոջ բեռ պիտի վերցնես, երկինքի արքայությունը արդարությունը խնդրեցեք, սրա մասին էլ մտածեք, ուղղակի մենակ մի եղեք, պասիվ ես հարցում, որ ինչ-որտեղ մենակ ինձ, չէ, ես տիրոջ բեռը վերցնեմ, Տերը իմ բեռը վերցնի։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, որ կարողանաք հավատակ տիրոջը, սենց այս օրհնյալ խոսքերին, որ Տերը մեզ հետ խոսում է, կարողանանք իրոք հանձնել այդ բեռը, եթե չենք կարողանում, նաև խնդրենք տիրոջը, Տեր մեզ օգնի, որ ճանաչենք ես, հավատանք ես, համոզված լինենք քո այս խոսքերի, քո մեջ, քո անվան վրա, և կարողանանք իրոք հանգիստ լինել, երբ որ մեր հոգսը, մեր բեռը աղոթքով կբերենք քո առաջին։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերը և մտքերը կպահի Հիսուս Քրիստոսումը, ոչ թե բեռի մեջ, այդ մտքի, այդ անհանգստությունը, Հիսուսի մեջ կպահի, և խաղաղություն կտա ձեզ։ Տերը օրհնի, ասեմ, որ աղոթք անենք այս հոգսով, ամենքս քննենք մենք, որքան ենք կարողանում այս տիրոջ պատվիրանի նման վարվել և ազատվել մեր հոգսից, եթե ոչ, խնդրենք տիրոջը օգնությունը, թե Տերը մեզ օգնի, և ձգտենք տիրոջը ճանաչել և տիրոջը ծառայել։